ժամկետ մեջ աշխատելու այդպես զգացմունքներին իշխանովա ասենք խորտ ինչն է ազատ մտածելու ու ազատ մտքերի արտահայտման էլի որ դու ես ասում չգիտեմ մի ամսում պիտի գործես դա հենց այդ է ինչ արում ասում ինչ արում ասում ահա մտածեց սա կամ գործի հետո գործի չէ ոնց բայց շատ լավ ու գերն է դարձան։ Կարա, ես ինչ կենես։ Նկարը։ Բայց ամենակարևորը ռագնոսներով նկարը։